հարացյալ զորությամբ Սուրբ Խաչիկով փրկեցին համենայն ուրիշ սատանային։ Եվ քեզ վայել է փառքի շանություն և պատիվ։ Այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Տերի զորությանքում ուրախ երեցի թակավորին և փրկությանքում ծնծած է ուժ։ Լոր դուստը փետեզի ցանկացավ թակավոր Գեղոքով։ Հավիալը ձևը Եվայի հայրի տվյալի հաշտ ընդամա և ասյադամ։ Այս այժմ ոսկր հոսկերացի մոտ մի մամնի մամնույ մոտ։ Սա կոչեցիքին սիհարն է յուր մի առավ։ Եսեք որդինեց աստվածային դրամանով և Սուրբ Հայրապետների կանոնների համաձայն եկել եք այսուր եկերեցի պսակրի օրենքով Սուրբ ամսության։ Աստված ձեզ միավան սիրով պահի, փորձերության անցնի և անդարան պսակին արժանացնի։ Բայց տեսեք, որ աշխարհի վրա պես-պես փորձություններ կան, թե հիվանդություն, թե աղքատություն և ամեն տեսակի նեղություն, Աստված ձեզ բոլոր փորձություններից հեռու պահի։ Բայց Աստծո հրաման այս է, որ դուք երկուսով մինչև հիմա միմյանց պետք է օգնեք։ Որդիակին տեսակ, մինչև հիմա տերես։ Տերես։ Եվ դուստրի մարս ու մինչև հիմա հնազանդ ես։ Այո, հնազանդ եմ Աստծո հրամանով։ Այս բանից վկայացված է, որ աներևութապես իվրաց դուք սեղանուս պատկան է։ Այլ է մեր պահապան հեշտակտն այսօր եկեղեցիսում խաչես։ Ես Սուրբ Ավետարանը դասընթանայց և իրանք ժողովրդ։ Ձոքը ամենեքյան վկա լինի մի։ Աստված իմ եսկոցա ես Սոքան միս ասանեցին, ովքնես ես ոս Աստված իմ աղորդին է մինչ է իմ աղորդային։ Որպես որտես ես ամուսնություն նախահարցն ևս նախամարցն, նույնպես որդնի այս պսակը ձայս համուսնություն ծառայից գործը։ Հանարատ պատրաստների գործս բարիս, զիդու ժամանեցուցերս մուսավորդություն կաղթության կո և ետ իրի գրուս ընտապտակ կարե պատմական են։ Հոսնյան տեր եվս խտկավերություն որդեկունության սոցայի ժառանգություն վարուս առակենության։ Իմ հարդ սամենացուր բանվանքով, տեր ասուված մեր, լեր բաշտան ծառայութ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 յ Հույն հրամանահոտ որդիսը չուտակը կայց ամուսության սոտայի կորանություն, թե չուտյան առաջից է սոտ էրանոսով, և արդել բարերայս, որի հրամանամը դարդում դուսնարոս ուսակիս կլուկ սոցա, և որդեն սոսանշան ապսուր խաչին, Հաղցացոս վայջություն կենացոցակոյով առատ բարերարության բտ, սիկեցեն անդից և անարատ բարություն այս եմ աշխարից, ինչ եմ իմ հորին ձերություն, ու եմ իշտ եվ ավիտի անսարպտենից, ամայն։ Սուրբ Խաչիկ սաղաչես ու գստեր, զիսովան պրկեսես մեզի մեղած երկեցուսը շնորի ողորմության յուրով, ամենակալ տերասպած մեր կեցո է ողորմիա։ Կեցո տեր է ողորմիա, պահպան ինչ ես ուսավորասել
Կարիկի եւ Արմիների ծննդյան գենոս։ Դենա։ Ծնողների գենոս։ Արմինե ջան, Կարիկ ջան։ Հա։ Ձեր գենոս, ձեր գենոս։ Ինչի համար, որովհետեւ դուք մեծ հաղթանակ ունեք այսօր, դա իրոք հաղթանակ է։ Կյանքի նպատակներից լավագույն հաղթանակներից մեկն է։ Դուք երկա եք, առողջ, ուրախ, լավ դրամատուրգ, երկա եք ձեր որդու, ձեր աղջկա հուսակապության։ Դրանից երևի թե երջանիկ բաց ծնողը չի կարող ունենալ։ Եվ մյուս հերոսը իհարկե Գարիկն է, որ ժանրուզում դիմացել է 4 գրով։ Այո։ Ես խմում եմ Գարիկի գրերի կենացը։ Հալա, քանի որ դու չկաս, ես քո փոխանցն եմ 3-րդ գուրը։ Ալիքի հետ միասին փոխարներով երջանի։ Լավ, Տահեր ադրես, եւ ուրախանաս մեր լավ գործերով։ Ոչ թե սալայը։ Միհատ վերանայեք, ես ուզում եմ, որ դուք մի հատ հեքիաթ կորինեք հեքիաթ, ոնց դուք պետք է ապրեք։ Նայեք ուրիշների սխալները չկրկնեք։ Ես ուզում եմ, որ դուք այսօր երեկոյան այդ հեքիաթը կազմեք ամբողջ կյանքի ընթացքում։ Ու ամբողջ կյանքի համար, հա։ Որ ու երբեք չդավաճանեք ցանկացած դրության մեջ ձեր հեքիաթի, ձեր կյանքի հեքիաթի։ Բոլոր թե մարդկանց կենաս, այսինքն մեր կենաս, ձեր շնորհիվ, Գարիկ ջան, Արմինե ջան, որ դուք այնքան հետաքրքիր եք ձեր բնույթով, այնքան հաճելի եք, որ պարգևում եք բոլորին հաճելի ժամանց, ձեր մի ստանդարտ լինելով։ Գարիկ ջան, Արմինե ջան, ձեզ երջանկություն։ Միշտ եղեք ինձը, ոնց որ դուք կար, երբեք չնայեք ուրիշներին։ Արտակ մեզ դեկամ։ Ոբա։ Ո՞նց թվականի օգոստոսի 24-ին գրանցվել է 4 հանցագործություն Արտակ Կնյազյան, դա կենաց կարճ։ Կարճ։ Էհ, Գարիկի եւ Արմինեի կենացը։ Մա։ Օհ։ Հիմա ես էտ ամբ, որը պատրես մոտը, անճարեղ կենաց էս։